Այսօր Culture Talks-ի առաջին ուղիղ միացումն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս է։ Որին, շատ լավ։ Շատ շնորհակալ եմ, որ որոշեցիք այսօր մեզ միանալ, քանի որ դուք մեր առաջին հյուրն եք Culture Talks-ի շրջանակներում։ Աշխատանքային փորձում եմ ամենայն դեպս, գոնե ինձ համար գտնեմ զբաղմունք։ Որովհետև հենց ես տանը նստելն էլ մի բան չի։ Դուրս գալը, քանի որ ես բավականին օրենքները սիրում արդեմ, ասել են ստրվեք տանը, ես խելոք նստացի, բայց փորձում եմ իմ առօրյան դարձնեմ աշխատանքային ավելի, որովհետև ցավոք սրտի իմ աշխատանքային բայրը փակա, դա բեմնա։ Այսօր նաև կինո հրապարակները առաջի հերթին հեքիաթներն են երեխաների համար, որոնք ես ևս տեսել եմ այս հատական գրքերը, որոնցով շարունակում եմ զբաղվել, և Արմեջիկի հետ այս մեր գրքերը շատ երեխաների համար կարծում եմ հետաքրքիր, որտեղ կարող են և կարդալ, և լսել, և անգամ նայել, և բնականաբար նաև Արտի բուկը, որը էլի արդեն շատերը գիտեն, ու կարծում եմ, որ երեխաների համար փորձել ենք հնարավորինս և իհարկե հիշողությունները։ Բավականին զբաղված եք, ես կասեի այսօրին։ Իմ առաջին հարցը, որ ես ուզում էի տալ ձեզ, դա հենց այն է, այս կորոնավիրուսը, որը որ ամբողջությամբ փոխեց աշխարհի բոլոր մարդկանց ապրելակերպը մեկ վայրկյանում։ Արթնացանք և ամեն ինչ փոխվեց։ Ինձ հետաքրքիր է, ինչպես եք վերարժևորել, որովհետև հաստատ բոլորս շատ ավելի կենտրոնանալու և մտածելու ժամանակ ունեցանք, և ինչ որ բաներ պարզվեց, որ այնպես չէ, ինչպես որ մենք տեսնում ենք կամ նույնիսկ մտածում։ Այդ ձեր կարծիքը ինձ հետաքրքիր է, և նաև հետաքրքիր է, թե ինչպես եք տեսնում ապագան, և արդյոք ձեզ ինչ որ բան վախեցնում է այդ ապագայում։ Ես կարծում եմ, որ կյանքի տեմպը այնքան էր ավելացել, ոչ միայն մեզ մոտ, նաև Հայաստանի սահմաններից դուրս, որ մենք էլ հաճախ ընկնում ենք այդ ռիթմի մեջ ու մոռանում ենք մեկ-մեկ պաուզա տալ, որպեսզի լինի բավականին իմաստավորել են ամենը, ինչ արել ես մինչ այսօր և ինչ ես պատրաստվում անել։ Այդ առումով երևի ինչ-որ դրական մաս այս պաուզայի մեջ կար։ Բնականաբար վիրուսը ամբողջ աշխարհը վախեցրեց, մարդկանց մեծամասնությունը վախենում են, վախենում էին վախենում։ Այո, ու դերերը մի քիչ էլ կվախենան, ես կարծում եմ, որովհետև ով որ ես ամեն ինչը ստեղծել է, կամ եթե անգամ բնական ճանապարհով ստեղ արդեն որևէ նշանակություն չունի, բոլորի արդեն խախտվեց, հիմա արդեն էլ փորփորել անիմաստ է, պետք է հարմար վեր այս վիճակին ու փորձել նայել, վախենում եմ վաղվաղորվանից, սուտ կլինի, որովհետև բնականաբար իմ կյանքում եղել են այս հենց էտապներ, որտեղ որ պետք էր մի փոքր պաուզա առնել ու իմաստավորել արածըդ, արդեն անցել ենք դրա միջով։ Սա մի քիչ ավելի գլոբալ համաշխարհային բնույթ կրեց, բայց երի նույնն է։ Չէ, պետք է պատրաստվել այդ վաղվաղորվանը այսօր, հենց ենես նստել, դարդանել, որ վայս ինչ եղավ, ամեն ինչ քանդվեց, դա էլ է տարբերակ, բայց դա ես կարծում եմ, որ լավագույն տարբերակը չի, լավագույն տարբերակը այսօր գտնել ելք այս վիճակից, որովհետև ինձ համար, իմ մասնագիտության, իմ կոլեգաների համար ու մանավանդ նրանց, ովքեր որ աշխատում են ոչ պետական թատրոններում, բնականաբար շատ ավելի ծանր է այս ժամանակահատվածը, որովհետև եթե անգամ գոնե պետական թատրոններում ստանում են աշխատավարձ, մի քիչ մերկանտիլ թեմա մտցնեմ դրա մեջ, մենք բնականաբար նաև դրանից ենք զրկվում, պետք է պատրաստվել վաղվա օրվան, այդ վաղվա օրը, ասեցի, ես սկսել եմ մանկական ծրագրերից, որոնք այսօր հնարավոր անել անգամ տան պայմաններում, և ինչու՞ չէ արդեն աշխատել նոր սցենարների վրա, նոր պիեսների վրա, որոնք որ մի օր բացվելու է թատրոններ, այսպես չի մնալու։ Մենք միշտ փորձել ենք մեր ներկայացումները լինի ժամանակի հետ, ժամանակի մասին, այսօրվա մասին, այդ երկխոսությունը
հանդիսատեսի հետ լինի այսօր։ Եթե մենք այսօր պատրաստենք ներկայացումը, վաղը կաղապատը ինքը արդեն 5 լինի։ Պետք է որ ասեմ ցրցամը տրվի, վաղը, երբ որ արդեն կլինի հանդիպումը հանդիսատեսի հետ։ Պարզ է, երբ գիտեք ինչ կարծիքով է այսպես ասած ես այդ ուզում կիսվել, վերջերս դիտում էի հեռուստացույց, քանի որ մայիսի 9-ն էր, եւ նկատեցի մի հետաքրքիր բան, որ ռուսական բոլոր հեռուստալիքները փոխել են իրենց ծրագրերը, ամբողջությամբ նվիրել են մայիսի 9-ին, հաղթանակի օրվան, եւ տարբեր ֆիլմեր են ցուցադրում, թե հին ժամանակաշրջանի, օրինակ 57 թվականի Լիզա Ժուրավլի ֆիլմը, ես ինքս մեծ հաճույք ունեցի, դիտեցի, այո։ Երբ մտածում էի, որ մեզ մոտ, չգիտես ինչու, ինձ թվում է, դա պետական ստրատեգիայի խնդիր է, պետության ստրատեգիայի, որովհետև մենք ընդամենը 1 օր նվիրեցինք եւ գրեթե ոչինչ չհասցրեցինք այդ 1 օրով, ու մտածում էի, որ ռուսները շատ հետաքրքիր բան ունեն, իրենք փորձում են կրթել այսօրվա սերունդին, մատուցելով այսօրվա ֆիլմ, որը որ պատմում է պատմության մասին, հաստանակի մասին, որովհետեւ եկեք համաձայնենք, որ ամեն մեկը չի նստի եւ չի նայի Լիզա Ժուրավլի ֆիլմը։ Հավոք սրտի ժամանակ իրեն նանում է, սերունդը փոխվում է։ Այո։ Ինձ հետաքրքիր է, դուք ինչպես եք վերաբերում դրան։ Ինչու՞ն է մեզ մոտ պակասը, որ ֆիլմի մեջ, չգիտեմ, ֆիլմը ինձ համար դա հենց այն մշակույթն է, որ եթե նույնիսկ գումար ես դու դնում, չէ՞, որովհետև մեծ գումարների հետ է դա կապված, բայց դա եզակի մնային արժեք է, որը որ արխիվա, ապագա է եւ այդտեղ համ պատմությունն ես ներկայացնում, համ մշակույթն ես թողնում։ Ես կարծում եմ, որ մեր 30 տարվա նորագույն պատմությունը Հայաստանի, եթե վերցնենք, դեռ ցավոք սրտի, բայց դեռ կինոն չի գրավել այնտեղը, որին ինքը արժանի է, որտեղ որ ինքը պետք է լինի, ինչու որ իր խորհուրդն է, ինչու որ իր նպատակն է եւ խնդիրն է ֆիլմի, որը որ իսկապես շատ ճիշտ եք ասում, ինքը մնայուն է, վաղը ներկայացում այսօրվանն է։ Համեմատի դերս տեսագրել, պահել, բայց դա ավելի կլինի այդ պահին, այո, եւ վերջ։ Տարբեր բաներ կան, որ չի կայանում դեր ֆիլմ արտադրությունը մեզ մոտ, չնայած փորձեր եղել են, փորձեր կան, ես նաեւ փորձեր կլինեն, ու ես կարծում եմ խնդիրը միայն ֆինանսավորումը չի, խնդիրը նաեւ մեր մեջ է, եւ ֆիլմ արտադրողների եւ պրոդյուսերների, այնպես որ պետքա դրանք գանք, ինչը եկեք հասկանանք, ինչ ենք մենք ստանում այսօր կինոկրթության մեջ, թեկուս մեր ռուսաստանյաններն են կարող։ Համաձայն եմ, բայց ամեն դեպքում նրանք բանալի որ ելադրում էին մոդան կինոյում, թատրոնում, նրանք էլ այսօր կարծում են, որ բոլորը մի տեսակ sense խառնված վիճակում են, փորձում են ելքը գտնել, ու կգտնվի անպայման, sense չի մնա, ես վստահ եմ, ու մեզ մոտ էլ ես տեսնում եմ ինչ ձև են մարդիկ վերաբերվում կինո արտադրությանը, իմ ընկերների մեջ էլ նման, ու դրա համար հույսը չի մարում, որ վերջ, մենք կինո էլ չունենք, էլ կինո չենք ունենալու, այդպես չի լինի, որովհետև կան եւ հին սերնդի ներկայացիչները, կան նոր սերնդի ներկայացիչները, նորագույն սերնդի, որովհետև ես վերջերս դասընթացներ կամ հանդիպումներ ալինում դպրոցականների հետ, հիմա մոդայկա չէ, զումով ընդորում Հայաստանի տարբեր շրջաններից, ու երբ որ զրուցում ես երեխաների հետ, ու պատանիների, բարձր դասարանների, նրանց կարծիքը, ասինքն մանավանդ նրանք, ովքեր որ իրենց կյանքը փորձել են կապել թատրոնի կամ կինոյի հետ, այնքան թարմ, այնքան գեղեցիկ մտքեր են գալիս, անգամ մեկ-մեկ ցույց են տալիս իրենց 1-1.5-2 րոպե անոց հեռախոսով նկարած ինչ որ էտյուդ, դա ֆինչի հավատը մնումանանում, որ կլինի, կստացվի անպայման, ու ես կարծում եմ, որ նորմալ կինոյով զբաղվող մարդիկ այսօր նստած չեն ու սպասում, թե ինչ կորոշի կառավարությունը, ինչ կորոշի կինոյի հենց տիրույթում զբաղվող ինչ որ կազմակերպություն, ես անգամ չգիտեմ էլ ով այսօր մեզ մոտ կինոյով զբաղվում, ինչով դրանք այդ մարդիկ կզբաղվեն, իրանք ելքը կգտնեն, իրենք իրանցով ելքը կգտնեն, ես վստահ եմ դրա մեջ։
Տատերյան, մենք մեր իմ ընկերների հետ միասին Արա Երնջակյանի գլխավորությամբ ժամանակին հավաքվեցինք ամենատարբեր մասնագիտությունների մարդիկ, սկսած բանասերից, վերջացած կիբեռնետիկ, ֆիզիկոս, քիմիկոս, երաժիշտ, ով ասես կար մեր խմբում, բայց բացի նրանից, որ մենք 5 տարի, 5.5 տարի կառուցում էինք թատրոնը մեր ձեռքերով, 5.5 տարի երեկոները մենք սովորում էինք, հրավիրում էինք մասնագետներ, ունենք մեծ գրադարան գրքերի, որոնցով կրթվում էինք որպես դերասան, որտեվ կան բաներ, որ պետք է իմանաս։ Բնականաբար ծնվելուց, եթե աստված մատով սենց մի հատ ճակատի չկա, դասախոս քեզ չի օգնի, բայց եթե կպելը, եթե կա, բարի եղի, այդա խորացնես, վարպետանաս, նպատակ դնես ու նպատակիդ հասնես, այդա շատ կարևոր է։ Մենք այս մեր խոսակցության ընթացքում եկակ հասակ իմ հաջորդ հարցին, հիմա շատ կարևոր է ինձ համար, ինչու մենք այսօր չունենք Հրաթ Թոխազյանի արվեստանոց, շատ դերասաններ եւս հիմա միգուցե երազում էին, որպիսի սովորեին ձեզ մոտ եւ հպարտությամբ ասեին, որ ես Հրանտ Թոխազյանի ուսանողն եմ, ինչու։ Շատ բարդ հարցը։ Նախ ես չէի գտնում, որ ինքս պատրաստ եմ նրան, այնքան կամ, որ ինձ թույլ տամ ինչ-որ մեկին դասավանդել, դա առաջի հերթին, դեր ինքս պետք է ինձ վրա աշխատեն, դեր ես բավականին սովորելու բան ունեմ։ Հետո արդեն, երբ որ մի քիչ հասունացա ու հասկացա, որ կա բավականին բան, որով կարելի է կիսվել ավելի երիտասարդների կամ անգամ փոքրիկների հետ, եկավ այդ միտքը, հասունացա, որ ունենանք դպրոց։ Դպրոց հետ միասին փորձեցինք ունենալ նաև բեմ, ու այդ ժամանակ էլ եկավ այդ կանազի մշակույթի բավականին աղմկահարկ, ով ինչ ուզեց, երբ ուզեց, խոսեց եւ այլն եւ այլն։ Մի անգամ էլ, ովքեր որ դեր է թեմայի մեջ են, այդ չենք ինստրված ընդամենը վարձով, ներդրումային ծրագրի դիմաց, իսկ ներդրումային ծրագիրը բավականին մեծ է, շատ մեծ գումարը, որը պետք է ներդրվի, 3.5 միլիոն դոլարի մասին է, չէ՞ կարծեմ խոսքը։ Այո, այո, ֆորսը այնքան ուշացա, որ դարձավ այդքան, բայց երկու անգամ է ֆորս մաժորները անընդհատ հետ են գցում մեզ, ոնց որ անիծված են, այնքան աչք կար այդ ամեն ինչի վրա, որ մեկը հեղափոխության շրջանում բավականին մոտ 8 ամիս ամեն ինչը կանգ առավ, մինչև որ ձևավորվեց նոր քաղաքապետարանը, նոր քաղաքապետ եկավ, եւ երկրորդն էլ այս հիմա կորոնավիրուս է, որ շինարարությունը նենց հավեսով ընդանում էր, հիմա էլ ամեն ինչ կանգնեց, ու երբ կվեր սկսվի պարշի, բնականաբար շինարարները չկան, բացվեր, չէ՞, ճիշտ։ Մանկական մասը, այո, մանկական մասը անպայման պետք է բացվի, ու հիմա կփորձենք ամեն ինչ անել, որ այդ մանկական մասներ մի քիչ իր ավելի փոքր տեսակով, բայց սեպտեմբերից որ խոստացել ենք, ինքը գործի։ Գործի։ Հա, բայց դա կլինի դպրոցը դեր, ավելի մեծերի համար մի փոքր դեր պետք է բնականաբար պատրաստենք, պետք է լինի բեմ, թեկուզ փոքր, բայց բեմ պետք է լինի, որպեսզի պատանիները կամ նրանցից ավելի բարձրները տեղ ունենան պրակտիկ բեմի հոտը զգալու, որտեղ թեորիայով դերասան չես նա երբեք, դա մար դպրոցը չի եղել, հիմա կփորձենք։ Փառք Աստծո, կան շատ լավ ընկերներ, որոնք ապրում են տարբեր երկրներում, իմ ընկերները զբաղվում են կինոյով, զբաղվում են թատրոնով, ու բոլորն էլ միամուր համաձայն են, որ երբ որ դասընթացները կսկսվի, կլինեն այստեղ մեր կողքը, ու իրենց փորձնել կփոխանցեն երիտասարդներին։ Դուք էլ անպայման իմ կարծիքով արդեն կսկսեք դասավանդել եւ ձեր փորձով գիտվել նոր սերնդի հետ, ճիշտ է։ Ես կփորձեմ թատրոնի մաստեր կլասերի տարբերակով։ Տատրոնի ջան, այն թատրոնի այն ոճը, որը ես որդեգրել եմ իմ ժամանակվա կամերա թատրոնում ու Արայի Երնջակյան, այ այդ մասով բավականին պետական կլինեմ, որովհետև դա որևէտեղ սովորել անհնար է, բացի կամերային թատրոնից, որը չգիտեմ այսօր ստուդիա ունի թե չունի,
բայց մենք ուզենանք անպայման ունենանք, ու ես Արա Երնջակյանի հետ մի թեթև մենք զրուցել ենք, ավելի կխորացնենք մեր զրույցը, որպեսզի իրենից էլ ստանամ համաձայնությունը, իր սիստեմը, իր մոտեցումը փոխանցել նաև երիտասարդներին։ Կարծում եմ իրենց համար հետաքրքիր կլինի։ Սպասենք սեպտեմբեր ամսվան, այսպես ասած, սեպտեմբերի ստաց։ Ծրի, այո։ Եվ հաջորդ հարցը, դուք մի ամբողջ կյանք բեմի վրա եք։ Ինչու՞ն է ձեր հաջողության գրավականը։ Ինչն է, որ ձեզ չի կոտրել այդ տարիներին, երբ դուք կառուցում եք կամերային թատրոնը, եւ ինչն է, որ դուք հավատում եք եւ համոզված եմ, որ պատկերացնում եք, որ այսօր հասնելու եք այն ամենին, կամ միգուցե սա ամենաքիչն է, ինչին հասել եք, բայց հասնելու եք այս ամենին։ Որպես Հրանտ Թոխածյան, լինելու եք բոլորի կողմից նիված եւ գնահատված դերասան։ Դա այդպես է, չժխտեք։ 43 տարի է, որ ես բեմում եմ։ 43 տարի, այս տարի հոկտեմբերին կլրանա։ Ես այն երջանիկներից եմ, որ ին ձեռքով կառուցել են թատրոն իմ ընկերների հետ միասին։ Իսկ մեզ մոտ ստացվեց, որովհետև մի ձև էինք մտածում, մի ցանկություն ունեինք, ուզում էինք, որ դա լինի ու ոչ թե թեորիայով, այլ պրակտիկորեն։ Այսօր պատը շարում ենք, վաղը քանդում ենք, որտեղ հասկանում ենք, որ դա ներկայացնում ենք մյուս օրը կխանգարի։ Այդ դա տվեց հնարավորություն անցնել մեծ դպրոց, շատ մեծ դպրոց միասին, ու երևի թե այն ժամանակվա համար մենք եզակի իմ հասկացողության մեջ տեղավորվող կոլեկտիվ, չեմ ասի, խումր էինք, որ ինքիրանից թիմ էր ներկայացնում։ Մինչև այդ նմանատիպ թիմ մեկ էլ դա բնականաբար Արարատն էր 73։ Ահա, որքան էր խոտից դուրս, շատերի իրար չեն ընդունում, չեն մինչև վերջ սիրում, կային մեջները վիճվածներ, բայց երբ մտնում էին դաշտ, դա դառնում էր թիմ, ու դրա համար Արարատը դարձավ Արարատ։ Հետո արդեն կամերայինն է, նրանից չէ, որ դա այդ կապնում, դա այդպես էր իսկապես, դրա համար ինքը ունեցավ այն համբավը, այն անունը, որը որ ինքը իր ժամանակվա մեջ ունեցավ։ Հետո նմանատիպ էլի թիմ, դա երմին էր, անկախ նրանից ինչպես են իրան վերաբերվում, չվերաբերվում, դա թիմ էր, որը դրա համար էլ հասավ իր հաջողությունների։ Նոր հայրն էին այդպիսի, այս օրով թիմ հլը դես չկա, որովհետև հավաքականը դա թիմ չի, կա Ղարաբաղ կոմիտեն էր թիմ, դա համար ինքը հասավ հաջողության հետ, հետո ամեն ինչը սենց եղավ։ Ինչու՞ չէ, հիմիկվա մեր իշխանության երիտասարդները, որոնք էլի փորձեցին դառնալ թիմ, ու դրա համար միգուցե նաև դրա համար հասան հաջողության, ու էլի մինչև վերջ հիմա չեն կարողանում այդ ամեն ինչը պահեն, էլ է թիմը չկա, որքան էլ ասեն, ասելով չի, տեսնելով։ Այդ դա էր հաջողության ամենամեծ գրավականը, դա էր սիրված, ճանաչված դերասանի համար ինքնանպատակը դա չի, ինձ համար որպես դերասան ինքնանպատակը ստեղծելն է այդ ուղին, եւ որ ծնվում է ներկայացումը, եւ իսկ ամենամեծ գնահատական այն վերջի ծափահարությունն է, որ 500, 600 կամ 700 հոգի մարդ ոտքի է կանգնում, վարգուրուն աչքերով նայմա բեմ, մեզ, բեմ վրա կանգնածներին, ու ծափահարումա, դրանից ավելի մեծ գնահատական չկա։ Հիմա բնականաբար շատերը կասեն, ինչ էլ էսօր բեմին ցուցտաս, կանգնում ծափ են տալիս, չէ։ Շատ բանը կախված այն ջերմությունից, որոնք այդ ծափերի մեջ են, ու այն աչքերից, որով որ քեզ նայում են դալիչից, ու շատ կարևոր են այն աչքերը, որով որ մենք ենք նայում իրենց, այդ կոնտակտը եթե ստացում այդ իրար հավատալը, այնքան ա եղել, որ փնովել են, ինչ անուն, ինչ պիտակ ասես, կպցրել են այդ ամեն ինչի միջով, անցել են մի ժամանակ, դա բավականին վիրավորական էր, ցավ էի ապրում, դա իմ տնեցիք էին տեսնում, որ անհասկացած էի մնում, կամ դիտմամբ էր դարվում, քեզ սսկացնելու համար, եւ այլն, եւ այլն։ Հետո արդեն տարիքս այնքան ա, որ ես հասկացա, որ այդ ամեն ինչի վրա չպետք ա ուշադրություն դարձնես, պետք ա աշխատես, պետք ա ստեղծագործես անես, որովհետեւ մնայինը դա է։ Այն խոսացողները, որոնք որ ընդհանրապես ոչինչով չեն զբաղվում,
Հիմա են դրանցից լիքը։ Այնուամենայնիվ մենակ խոսա։ Բայց մի հարց էի ուզում տալ։ Մենք նաև չունենք հեղինակների նոր սերունդ։ Այն է երևի թե։ Տաթևիկ ջան, ունես ցավոք հարց ես բարձրացնում։ Ես ձեր կարծիքը լսեմ, ինչու՞մ նա խնդիրը։ Մենք որ մի առանձնապես շատ ունեցել ենք, դա էլ սուտ։ Դա, բայց դե ասենք որ չենք ունեցել, որտեղ իսկապես ունենք։ Այդ դպրոցը ցավոք սրտի միշտ կաղել եմ մոտ։ Եվ սկսած 50-ականներից մինչև այսօր դրամատուրգիայի կամ սցենարա դպրոցը, այսպես անվանեմ, իրենք միշտ կաղել են։ Ու այսօր են կաղում, ու դա էլ դպրոցի պակասությունից է։ Դպրոց չկա, այն մարդիկ, որոնք կարող էին անել դա ու փորձում են հիմա էլ անել։ Իմ ընկերը Արմենը Գրիգորյան հիմա ունի դասընթացներ ուներ, հետո էս ամեն ինչը կտրվեց, բայց վիդեո շարունակեցին ու այսօր իր ձեռքին կա 3 հատ ամբողջովին երիտասարդ սցենարիստների սցենար, որից մեկը ինքը արդեն իրագործեց փոքր կարդամետրաժ նկարեցին, կարճ մետր, երկու հատն էլ ասում եմ հավատա համարյա, թե ես ինքս չեմ կարծացել ցավոք սրտի, բայց վստահելով Արմենին, ասում եմ, որ հավատա այնքան պրոֆեսիոնալ ու այնքան լավն է, որ դրանք էլ է պատրաստվում իրագործել, այսինքն ու էլի կան երևի, ես չգիտեմ, ուղղակի Արմենին կերեսա տեղյակ եմ, բայց գիտեմ, որ իմ մյուս ընկերն էլ է դրանով զբաղված ու բավականին ակտիվ, նույն Հրանտ Մովսիսյան, ռեժիսոր, բոլորին շատ հայտնի, նույնն էլ ինքն անում, այսինքն որևիցե փոփոխություն, գիտեք ոնց, ես միշտ այն մարդկանց կողմնակից եմ, որոնք որ փոփոխության դեպքում կլինի դա սիստեմը երկրի, կլինի դա իշխանությունը, կլինի դա հեղափոխություն, կլինի կոնտր հեղափոխություն, ես չգիտեմ ինչ ալինում, բայց աշխատողը աշխատում է, անգամ այդ պայմաններում չի նստում սպասում, այլ տեսնենք ինչ կլինի։ Այդ ինչ կլինի մեր տունը քանդում։ Այսօր պետք է աշխատել անկախ դրանից ինչ է կատարում քո չորս կողմը։ Հետաքրքրվել, փորձել օգտակար լինել, եթե քո կարիքը կա, իսկ եթե դու ինչ-որ մի բանի մասնագետ ես, քիթդ մի մցրա դրա մեջ։ Հանգիստ բաղվի քո կինոն, չի կարա չլինի, թատրոնն էլ չի կարող չլինի։ Անկախ դրանից որքան հիմա համացանցը կակտիվանա, բայց նույնը դա նույնը չի։ Ես ինձ ադրում են եւ այլն նկարները, բայց այդ նկարչությունը դու պիտի հենց թանգարանում վայելես։ Համաձայն եմ, դատի ջան, բայց ասես այդ ամեն ինչը չի փոխանցում էկրան ամեն դեպքում։ Ես հիմա մենք խմբով էս վերջի մանավանդ մի 10 օրը շատ ինտենսիվ ամեն օր հանդիպում ենք, 4 օրից ավել չենք։ Հեռավորությունը պահանում ենք, չէ՞։ Այո, հանդիպում ենք ու փորձում ենք գտնել ելքը այսօրվա, որովհետեւ այո, ինչի՞ չէ։ Բնականաբար ես ահավոր ձևի սիրում եմ բեմը եւ ավելի քիչ սիրում եմ նկարահանումները, անկեղծ եմ ասում, բայց այսօր բեմը չկա։ Նու կարելի է սпасել մինչեւ տարվա, չգիտեմ, որ ժամանակը։ Փաստած չեք սпасի, երկար մի բան կմտածի։ Չէ, հիմա մտածում ենք, իսկ ո՞նց կարելի է ներգրավել համացանցը ինտերնետը, որպեսզի այսօր էլի ներկայացումը մատուցել հանդիսատեսին։ Փոր ներկայացում ունի սպეციფიკա։ Փորձում ենք այնպես մի բան, որը ոչ թե լինի այսենց կամ հարցազրույց, կամ լինի ինչ որ ինտերվյու եւ այլ նույններ։ Այսինքն լինի ուրիշ բան, ներկայացում փորձենք ներկայացումը տեղադրել համացանցում։ Որ ժանրի ֆիլմի պակասն ունի հայ հանդիսատեսը։ Բոլոր ժանրերի։ Բոլոր ժանրերի։ Մելոդրամա, դրամա, իմ համար անկան կատակերպություն, մենք այսօր այ վորակյալը չունենք, ցավոք սրտի 90-ականներից սկսած մենք այդ պլանքան փորձեցինք իջացնել, բայց եթե դրա կողքը մյուս ժանրերում բարձրանար կամ հավասար գնար, մենք կարողանայինք իսկապես լավ ֆիլմեր մատուցել, իրենք ծնվում էին 10-ամյակը մեկ։ Կարելի է հիմա այդ օրինակները վերել, նույն կյանքը կռիվը, որը որ բավականին սիրվեց հասարակության կողմից։ Իհարկե կային մարդիկ, որոնք որ այդ ֆիլմն էլ ասենք իրենք ունեն իրանց նեգատիվ վերաբերմունքը, բայց դա անձնավորված, ամեն մեկս յուրովի ենք ընկալում, բայց ֆիլմը կա, ֆիլմը ստեղծվել։ Ուրի կարելի է օրինակներ վերել։ Հիմա ես ճիշտ է կյանքը կռիվը ասեցի, կան էլի ֆիլմեր, բայց կարող է ինչ-որ մեկին մոռանամ, որ բան չլինի։ Ու նույնը ներկայացումները,
բայց շատ քիչ են ու դրա կողքը բավականին նեգատիվ ֆիլմ է ստեղծել, այսինքն ինձ համար մինուսով, միգուցե իմ սերնդի համար, միգուցե ես այդքան լավ այսօրվա երիտասարդությանը չեմ հասկանում, որ այնց այդ հավասար, չգիտեմ, հրճվանք ապրեի նույն, չգիտեմ, սուպեր մամաներից։ Ինքը իր տեղը ունի, ինքը ավելի բարձր կլիներ միգուցե իր նիշը, եթե իր կողքը լիներ մի ուրիշ ֆիլմ, այդ դեպքում հանդիսատեսը կունենար ընտրություն, սանայի թե նանայի, կամ երկուսն էլ նայի։ Ինչ եւ կատարում այսօր գրականության մեջ, երաժշտության մեջ, երբարվեստի մեջ, ամեն մեկը ընտրում է իրը։ Բայց եթե կողքին լինի այս մեկը ինպեսների համար, այս մյուս կողմից լինի այն մեկը, որը որ այսօր ավելի կնկալի իմ երեխան, այդ դեպքում մենք համեմատելուց, ինչպես եմ իմ ժամանակ ա եղել, կար եւ այն, եւ այն։ Ընտրի, կար պրոպագանդիստական ինչ-որ անիմաստ սովետական ֆիլմեր, որոնք էլի դու նայում էիր, հետո կեսից փորձում էիր անջատել, եթե ուրիշ հետևող չկար կագեբեների, բայց իր կողքը կան չէ, ռեժիսորներ, Փարաջանովը կար, որի ֆիլմը մասսայական չէր, Պարկովսկի կար, որի ֆիլմը, որի արվեստը մասսայական չէր, եւ նմանատիպ ռեժիսորներ, բայց միևնույնն է, դու ունեի նայել էր նայում։ Դու կարող ես ուզնալ դասը։ Ես ուզեի ընտրելու ես, ընտրության հնարավորություն ունենք։ Հա, այսօր մենք ընտրության հնարավորություն շատ ավելի քիչ ունենք։ Ցավում եմ դրա համար։ Ու միգուցե դրանից էլ ռեժիսորի կամ նույն դերասանի մասնակցությունը նույնպես այդ պլանկան ինքը սկսել իշնի։ Այսօր ում ասես, ասում են դերասանը։ Վիրավորականը այն մարդկանց համար, որոնք տարիներ, տասնամյակներ արդեն ֆիլմի վրա են, որոնք որ անցել են լավ դպրոց, ու այսօր փողոցից գալիս է թեկուս եւ գուցե շնորհքով, բայց ոչ փորձ ունեցող դերասան, որին բարձրացնում են էկրան կամ բարձրացնում են բեմուն, այլա կոչվում դերասան, ու դամալին արտահայտությունը, դելա դե դերասանություն մի արա, երբեք որևէ ուրիշ մասնագիտության մասին ես չեմ լսել, ու դա ինձ համար հասկանում եք, այդ դրա մասին է խոսքը, պետք է բարձրացնել դրա առաջերտին, եւ ինստիտուտը իր տեղը ունի, միգուցե կուրսեր, միգուցե ստուդիաներ, որտեղ որ այն մարդիկ, որոնք ունեն փորձ փոխանակելու, որտեղ այն դերասանները, որոնք ժամանակին եղանակ են ստեղծել հայտ բեմում, ես ցավում եմ, բայց մեկ-մեկ շփվելով էր երիտասարդների հետ, անուններ կա, որ չեն էլ հիշում, չեն ճանաչում, այդպես չի կարող լինի, եղել են շատերը, որոնք անցել են, նենց չի, որ բոլորն են մնում պատմության մեջ, այսօր դասագրքերում մի ժամանակ գոնե դրանով զբաղվում էին, այսօր համարյա թե 80%-ը գիտի ովքեր են Վահրամ Փափազյանը, Հրաչյա Ներսիսյանը, կյանքում չեն տեսել բեմում, միգուցե շատերը անգամ էկրանում չեն, ժամանակ քիչ էր հնարավորությունները դերասանների, որ չկար ուղղակի կինը, բայց հավատում են, չէ՞, հավատում են իրենց կարծածածին, հավատում են նրանց ժամանակակիցներին, կինոգետներին, թատերագետներին, որոնք որ գրել են, որոնք ներկայացրել են, բավականին մեծ հոդվածներ կան երկուսի մասին էլ, չնայած իրենց արվեստը, իրենց բեմական արվեստը այսօր հնացած է, այսօրվա հանդիսատեսին իրենք չեն էլ հետաքրքրի այդ խոսալու ձևը, խաղալու ձևը, իսկ մենք ունենք ժամանակակից այսօր մեր կողքին ապրող, մեր կողքին ստեղծագործող դերասաններ, որոնց էլի ոչ բոլորն են ճանաչում, միջին եւ միջինից մի քիչ բարձր տարիքի, իսկ երիտասարդները այդ քանակությամբ չեկան, կան այդքան տոկոսային չեկան, որպես կարողանան կանգնեն իրենց կողքը, ու դրա համար էլ այսօր ամեն մեկին թվում է, որ ինքը կարողա լինի դերասան, մոռանալով որ դա ամենադժվար, ամենապատասխանատու, ամենախելացի մասնագիտություններից մեկն է։ Լիովին համաձայն եմ ձեզ հետ, ես այդպես, քանի որ ես մասնագիտությամբ երաժիշտ եմ, դաշնակահար եմ, ես միշտ դա եմ ասում, որ ես հպարտ եմ նրանով իմ մասնագիտությամբ, ինչու առաջին հերթին, որովհետև ոչ մեկ չի կարող 25-ից հետո կամ 30-ից հետո որոշել, որ ինքը պիտի դառնա երաժիշտ, ոչ մեկ։ Իսկ կան, համաձայն եք, շատ ուրիշ մասնագիտություններ, որոնցով դու հետագայում կարող ես զբաղվել եւ ոչ գնալ, ընդունվել, երկրորդ անգամ ստանալ բարձրագույն կրթություն, բայց ոչ այդ ասպարեզ։ Ես փոքր, նշանակություն չունի, բայց իրանք անցողիկ են։
Մնայունը մնալու այն գործը, որը որ դու անում ես, որ պարզ ճակատով ես այսօր կարող դուրս գալ փողոց, ու ասեմ, այո, ես առնչություն ունեմ խաթաբալադային, առնչություն ունեմ միակուլպա երկուսին, ժանգոտ բանալին, ինչ որ կամերային թատուներին ներկայացումներին, որոնց ես ունեցել եմ մասնակցություն, այդ այն ժառանգությունը։ Ես դրա համար եմ պատասխանատու, ու դրա համար էլ այն ջերմությունը, որ ես այսօր ստանում եմ իմ հանդիսատեսից հանդիպելով, որևիցե տեղ աշխարհի, որևիցե քաղաքում, որտեղ որ լինում եմ, ու ամենակարևորը այն ժամանակվա փոքրիկներից այսօր արդեն մեծիկներ են, մեր այբեներանը, դրանից ավելի լավ բան, ու դրա համար բնականաբար այդ ամեն ինչը եթե սենց վերցնենք, ես շնորհակալ եմ Արային Երնջակյան, շնորհակալ եմ իմ ընկեր, ու այսօրվա որ մենք միասին աշխատում ենք Արմենին Համբարձումյան, ու բոլորն իմ ընկերներին, որոնք որ իմ կյանքում, ես նայել եմ նրանց աշխատաձևին, աշխատաոճին, ու հասկացել եմ, որ ճիշտ ուղղության վրա են։ Հետո ինչ պիտակ կախեն, դա նշանակություն չունի։ Ո՞նց ես կարող եմ չխոսել Ռուբենի մասին Ջաղինյան, որը շատ ձիլ պրոյեկտներ արել, ու ինքը որպես պրոդյուսեր, որպես մենեջեր այսօր եզակիներից մեկն է, անկախ նրանից, թե այսօր իրան հանեցին հեռուստատեսությունը, չհանեցին, կապեցին նրա անվանը, այդ դրանք էլ անցողի։ Մնայունը մնալու են այն աշխատանքները, որոնք ինքը առնչություն ունեցել։ Իմ ընկերը, նույն նրան Մովսիսյան, միլիոն տեղ գնաց, միլիոն տեղ չուզեցին, չընկալեցին իր մտածելակերպը, հանեցին, Էսկոն տարան, տղան աշխատելա, աշխատումա, ու դրա համար էլ այդ տիպի մարդիկ իրենք իրենց հետ տարիքի մասին խոսալ անիմաստ է, իրենք միշտ հոգով երիտասարդ են, այ որովհետև կա ցանկությունը ոչ մեկից մի օր չտեսել, որ ասի, ով դե լավ է, հա իհարկե, երբեք չի կարա Արմենը Խանդիկյան հոգնի, Արտուր Ութմազյան չի կարա հոգնի, Ռուսկո Մանուկյան չի կարա, չեն կարող, Նարեկը չի կարող հոգնի, Դուրյան չի կարող, հա ինքը անընդհատ պետք է այո իրենք ստեղծագործեն, իհարկե Վարդանը Պետրոսյան կարա հոգնի, չի կարող հոգնի, համաձայն եմ։ Ես նկատել եմ նաև, որ դուք շատ լավ կարողանում եք ընկերություն անել, դա ցույց տվեց ինձ այն փորձը, երբ մենք միասին կազմակերպեցինք հենց Հրանտ Մովսիսյանի 65-ամյակը տիկնիկային թատրոնում, որտեղ չենք բացում չակերտներ, դա մենք հասկացանք ինչի մասին է խոսքը, բայց ամբողջ այդ երեկոն ձեր ուսերի վրա էր դրված, եւ եթե դուք չլինեիք, այն ինչ որ մենք մտածել ենք, պլանավորել ենք, ինչքան էլ ուզենայինք, չէր ստացվելու այն, ինչ ի վերջո ստացվեց։ Դաստիարակությունից է արդյոք գալիս այդ ընկերության հանդեպ յուրահատուկ մոտեցումը եւ վերաբերմունքը, որովհետեւ իմ կարծիքով դա, չգիտեմ, իվերուս տրված մարդկանց որակ է, որ կարողանում են այդպես ընկերություն անել։ Ընկերություն անելը դա հաճախ ասում են արվեստ այս այնը, չէ, ընկերություն անել դա կյանքը, ընկերները շատ չեն լինում, ծանոթներն են շատ լինում, լավ ծանոթները, որոնց նույնպես սիրում հարգում են, ընկերները շատ ավելի քիչ են, ու երբոր որ դու հասկանում ես, որ այսօր քո ընկերոջ համար առանձնահատուկ օր է, դու ամբողջովին պիտի պատրաստես, անես ամեն ինչ, որպեսզի նա ունենա լավ տրամադրություն, որպեսզի նա իսկապես իրեն զգա գնահատված, անպայման չէ՞լի գնա մեր ունեցած, այսօր ինքը պետք է լինի գնահատված, այսօր ինքը պետք է այդ բեմից որպես ընկեր իմ սերն ու հարգանքը ես կարողանամ իրեն փոխանցեմ, ու այդպես ես անում եմ իմ բոլոր մտերիմ ընկերների համար, որովհետև ես գիտեմ, բաղը իրենք իմ որևիցե ճիշտ քայլի, սխալ քայլի, տոնի, տխրության, իրանք էլ լինելու են իմ կողքի, իմ թիկունքում, ու ես այդ ցավը ավելի հեշտ եմ տանելու։ Մի հատ գիտեք, երբ որ մեծ Նոհան Դուրյանը մահացավ, մենք մեկ շաբաթ հետո, չէ, ներողություն, 5 օր հետո պետք է խաղանք ներկայացում Նարեկի հետ միասին, կատակերգություն, շատ երկար ենք նստել Նարեկի հետ, հենց երկուսով, հետո մեզ միացավ Արմենը Համբարձումյան, ու որոշեցինք, որ ներկայացումը կկայանա, որովհետև Օհան Դուրյանը
կլիներ դրա կողմնակից։ Ես պատկացնում եմ ինչ ծանր էր Նարեկի համար։ Անցավ ընդամենը 1.5 ամիս, նույն վիճակում հայտնվեցի ես, հայրիկս մահացավ, և թաղման հաջորդ օրը մենք ունենք ներկար։ Նարեկ եկավ ինձ մոտ ու ասեց, վաղը բարձանալու ենք բեմ։ Ոչինչ մեզ չէ ստիպում, մենք որևէ մեկի մոտ պարտականություն չունենք։ Արմենը համբարձիվան կարող էր հանգիստ մարդկանց տոմսերը վերադարձնել կամ գումարները վերադարձնել։ Այո, բայց որոշեցինք, որ ճիշտը դա է։ Ու ես շատ շնորհակալ եմ և Նարեկին, և Արմենին, որ այդ պահին հենց իմ կողքն էին, ու ես բեմի վրա էի, ու ես խաղում էի, ու վերջում էլ այն 600 քանի հոգին, որոնք որ նստած էին դահլիճում, իսկ շատերը գիտեին իրավիճակը, ու այդ ջերմությունը, այդ ցավակցությունը անենց փոխանցվեց բեմ, ու ինձ համար այնքան հեշտացրեց, այնքան փարատեցոք, որ ես հանգիստ այ ընկերությունը դա է, դա ընկերությունը, միգուցե դա նորից ես ասում, ես խոսում եմ իմ սերնդի հայր, այսօրվա միգուցե մտածելակերպ նա ուրիշ, բայց արի ու կես խոսում։ Չեք ասի, որ ուրիշը, ես անձամբ իմ կարծիքը կարող եմ այդ ամենի մասին ասել, ես շատ դժվարությամբ եմ սկսել, մոտավորապես 10 տարի է իմ կյանք թողնել նոր մարդկանց։ Ես ունեմ հավատարիմ 2-3 շատ մոտ ընկերներ, մնացածը շատ լավ բարեկամներ են և շատ լավ ծանոթներ են։ Հաշված անձանց եմ թողում, ավելի շատ ներխուժել, չգիտեմ, ինձ թվում է մարդ պետք է ոչ թե քանակ ապահովի իր կողքին, այլ որակ։ Իհարկե, դա շատ կարևոր է։ Գիտես, օրինակ, նայդ մոտեցումը մասնագիտությանը, ես վստահ եմ, որ իմ այն ժամանակվա մարդիկ, իմ կոլեկտիվը, իմ ընկերները, որոնց հետ միասին մենք աշխատում ենք, յուրաքանչյուրը կաներ նույնը։ Գյումրի այն ժամանակ լեննական 88 թիվ, երկրաշարժից հաջորդ օրը մի քանի օքով Թատունից մենք ընտեղ էինք, հետո բնականաբար բոլոր այդպիսի ջոկատները հետ ուղարկեցին, որտեղ միգուցե մենք անգամ ինչ-որտեղ խանգարում էինք, չլինելով պրոֆեսիոնալ, բայց ամսի 30-ին նոր տարվա շեմին որոշեցինք գնալ նորից էլի Լենինական, տանել, որտեղ գիտենք, որ շատ քանակությամբ երեխաներ կան, ոչ միշտ էին հասցնում բոլորին տիրությունը, այսինքն մենք էլ հավաքեցինք բավականին քանակությամբ խաղալիքներ, ակուստեղեն և այլն, և տարանք ավտոբուսով Լեննական, ու նաև տարել ենք մեզ հետ մանկական հեքիաթի հերոսների ինչ-որ շորեր և այլն, որպեսի փոքրիկ ներկայացման տիպի բանով հանձնենք, ոչ թե հենց ընես կանգնենք փո։ Բնականաբար մեզ այն ժամանակ կուսակցական և կոմերիտական ինչ-որ այդ բաները չթողեցին, ու մենք դուրս եկանք ուղղակի փողոց, պատական փողոցում կանգնեցինք, ու լիքը որտեղ երեխաները հավաքվեցին, ես անգամ չգիտեմ այդ քանակությամբ, որոնք ունեցան ավտոբուսի պատուհանից, ասենք ինչ-որ նապաստակներ, բուրատինոներ և այլն, բայց նայելով երեխաների աչքերին, կոլեկտիվի մեծամասնությունը չկարողացավ իջնել ավտոբուսից, ծանր էր, ու Արան ասեց, գոնե ձմեր պապիկը թող գնա, այդ ամեն ինչը բաժանի, ձմեր պապիկը ես էի, ես իմ կյանքում ավելի ծանր ներկայացում, այդպես կոչեմ, չեմ խաղացել, քան այդ օրեր, որովհետև համարձունքներն են խեղտում, հան դու հասկանում էր, որ այդ հենց նոր ծնող կորցրած, հարազատ, բարեկամ կորցրած երեխան քո վրա հույսով է նայում, ձմեր պապիկը իր համար, միևնույն է ձմեր պապիկը, այն ինչ-որ չորս կողմն էր, դա ուրիշ էր, իսկ ստեղ ձմեր պապիկ ու մի հատ էլ ինչ-որ տոնածար, որ հրաշկով փրկված է դրա կողքը, այ էտ այդ մասնագիտության գնահատականը, էտ այդ մասնագիտության միսյան, դյուրականչու դերասանի, դա շատ կարևոր,
Շատ դժվար է ծիծաղացնել մարդուն։ Արցունքների միգուցե ավելի հեշտ է հասցնել։ Հա, բայց ծիծաղացնել մարդուն։ Այո։ Ու դրա համար էլ այ ինչի մեր խոսակցության սկզբից ես որ ասեցի, չեմ սիրում, որ դերասանի մասնագիտությունը փորձում են մի քիչ sense նայել, թերագնահատել, ինքը հրաշք մասնագիտություն է, մեզանից շատ բան է կախված։ Համաձայն եմ։ Ուզում եմ խոսենք Արմեն Համբարձումյանի մասին։ Բայց կարելի է վստահ ասել եզակի պրոդյուսերներից մեկի մասին, եւ ուզում եմ հասկանալ, ինչպես է ստացվել, որ այդքան երկար տարիներ, գիտեմ, որ համ ընկերություն եք անում, համ աշխատում եք միասին, ինչպես է, որ այսքան երկար տարիներ հաշտ եւ համերաշ աշխատում եք, չեմ սիկրետ։ Պատերյան, մենք ընկերություն ենք անում Արմենը 55 տարի։ Հասկացա։ Մեզ դիտողներից մեծամասնությունս գետքանել է։ 5 տարի մենք ընկերներ ենք ու աշխատում ենք միասին, երի սկսած 77 թվից կամերային, ես արդեն 1 տարի ընտեղ եմ, հետո Արմենը եկավ, նորից մեր սկսվեց արդեն աշխատանքային մեր կենսագրություն, ընկերության կենսագրություն, եւ մինչեւ այսօր մենք աշխատում ենք միասին։ Ու թութու յուրաքանչյուր պրոյեկտ, որի գլխին կանգնած Արմենը, դեռ տապալված չի եղել երբեք։ Չի էլ լինելու, այո։ Որովհետեւ իր մտահղացումները, իր թե ստեղծագործական և թե կազմակերպչական այդ տղայի մեջ ընդ են ծուլված, որ ինքը անգամ իր տարիքին կարողանում է մտածի այսօրվա պես, այսօրվա երիտասարդի համար, դրա համար էլ իրա պրոյեկտները ակտուալ են, ինքը կարողանում է դրան հասնի, ոնց դա իրա գաղտնիքն է, որի մի մասը ես գիտեմ, բայց չեմ ասի, ինքը կարողանում է դա անի։ Արմենը շատ հեշտ է, միայն միևնույն ժամանակ, եթե ընկերությունը այդ գործի ժամանակ դնում ես մի կողմ, դժվար է աշխատել, որովհետև ինքը շատ պահանջկոտ է, անկախ դրանից ես եմ, թե 25 տարեկան նոր սկսնակ դերասան է, իր վերաբերմունքը նույն է, պահանջը նույն է, ու դա շատ կարևոր է։ Ու մի հետաքրքիր բան էլ, որ շատերը տեսեք, մեկ-մեկ լսում ես, չէ, ընկերությունը գործի հետ մի շփոթեք, ավելավ անկերն իրար հետ չաշխատեն, ապրումա վեճի, կամ այդ փոքրի գաղտնիք, որը իմ ու Արմենի համար կա, դա շատ հետաքրքիր բան է, Պատերյան, մենք յուրաքանչյուր նոր գործ սկսելուց մեկ պայմանագիր ենք ստորագրում իրար հետ։ Այ դա էի ուզում հասկանալ։ Ամեն մեկի պատասխանատվությունը ու ամեն մեկիս բանը, իրավունքները, հարցերը, ահա։ Այո, ստորագրվում է թուղթը, դրվում է Արմենի մոտ սեյֆում, ու միգուցե կյանքում որևէ մեկս դրան չհանրադառնանք, բայց ինքը շատ ճիշտ է, որովհետև այն ամենանեղ պայերին, իսկ դա լինում է հաճախակի, հանկարծակի որ մի բան, մի փոքր կարողանա ազդել մեր ընկերության կամ մեր աշխատանքի վրա, մենք գիտենք, որ կա այդ թուղթը, որը հանվում է ու վերջ։ Վերջ։ Հա, ամբիջ գրված էր, ստորագրված էր, այո։ Այո, դա ամոթ չի, այ մենք երբ որ դա կհասկանանք, որ աշխատել օրենքով, աշխատել պայմանագրով, անկամ մտերիմ ընկերները, եղբայրները, չգիտեմ, ամբիները պայմանագրով աշխատեն, երբեք ոտները քարին չի կպնի։ Համաձայն։ Մանդրուկները դրա մեջ գրված են։ Երևի նաև հաջողության գաղտնիքներից մեկը նաև դա է։ Չնայած մեզ վրա հաճախ ալինում, որ ծիծաղում են մանավատ մեր երեխաները, դե լավ, դե ինչ եք դուք եք բանը։ Նորից պայմանագիր, հա։ Հա, բայց դա շատ ճիշտ է։ Արմենը ունիկալ տղա է, Արմենը բժիշկ է, ու ժամանակին, երբ որ ինքը աշխատում էր որպես բժիշկ 80-ականների վերջին, 90-ականների սկզբին, Արմենը պրոֆեսիոնալ բժիշկ ու լավ բժիշկ էր, դենահատված բժիշկ էր։ Արմենը զբաղվեց թատրոնով ու լավ զբաղվեց պրոֆեսիոնալ կինոյով, պրոֆեսիոնալ ու լավ, այսինքն ինչ էլ որ այդ տղան անում է, մինչև վերջ խորանում է դրա մեջ ու նոր բան, ու չգիտեմ, Արմենի մասին կարելի է ժամերը խոսել, բայց ասում են ամենադժվար ընկերոջ մասին է խոսելը։ Ես շատ ուրախ եմ, որ Արմենկա այն կողքին, որ Արմենկա այն կյանքում, ու իմ հաջողության
Սկզբի համար ես միշտ շնորհակալ եմ Արայիկին Երնջակյան, որ ինքնքահայրնա թե թատրոնում որպես դերասան, թե կյանքում ինքնքահայրնա, Արմենին Համբարձումյան, որը միշտ իմ կողքին է եղել, իմ ավելի երիտասարդ ընկերներից, որից եկիքը բան եմ սովորել, Ռուբեն Աջաղինյան, ու ասեցի Հրանտ Նամովսիսյան, Արմեն Նախանդիկյան, կարող եմ անուններ տալ այն մարդկանց, որոնցից որ ես անընդհատ վերցրել եմ, էգոիստի վերցրել եմ ամեն մեկից ինչ որ մի բան, իսկ ունեմ շատ ընկերներ, որոնց հետ դեռ չեմ աշխատել, որովհետև երիտե մենք տարբեր ենք, մենք ընկերներ ենք, բայց մենք տարբեր ենք բեմի համար, օրինակ մենք երբեք բեմում չենք եղել Վարդան Պետրոսյան, որտեղ ինքը հրաշա իր այդ սոլո վիճակի մեջ, չի կարելի իրան խանգարել, չնայած ինքը բախտ ունեցավ ի տարբերությունը ինձ, որովհետև որքան եմ ես սիրում, հարգում, գնահատում, ինձ համար մեծագույն դերասան Խորեն Աբրամյանը, ինքը հասցրեց Խորեն Աբրամյանի հետ բեմ բարձրանալ, ես ցավոք սրտի մենք սկսեցինք, բայց ավարտին չհասցրինք, Խորեն Աբրամյանը գնաց, բայց դա իմ երազանքն է, իր հետ միասին բեմում լինել, ուրիշ որևէ մեկի հետ այդքան չէ, որքան իր հետ։ Այդ դեպքում ես մեկ հարց ունեմ, որ ավելի ուշ պիտի տայ, բայց քանի որ խոսեցինք մեծերի մասին, այ որ մեծի հետ կցանկանայիք շփվել, բացի Խորեն Աբրամյանից, աշխատել, չգիտեմ, ինչ որ խորհուրդ հարցնել։ Գիտես Տաթևի ջան, ես այն երջանիկ սերունդ եմ ներկայացնում, որոնք հասցրեցին իրենց տեսնել, հասցրեցին ծանոց լինել իրենց հետ, հաճախակի ավելի մտերիմ, քան ուղակի ծանոթ տեր լինելը։ Այդպես իմ բախտը բերել է, ես ունեցել եմ հնարավորություն շփվել Մհեր Մկրտչյանի հետ, Ալբերտ Մկրտչյանի հետ, Դովլաթյանի հետ, իսկ տղայի հետ աշխատելու հնարավորություն եմ ունեցել, Հրանտ Մաթևոսյանին եմ տեսել, ու կան այն մարդիկ, որոնք հիմա էլ կան, ու ես ունեմ այդ հնարավորությունը իրենց հետ շփվելու, ու շատերի անունը ես տվեցի, Մանսուրյանը այսօր կա մեր կողքին, Արմենը Խանդիկյան կա մեր կողքինը, Արտուր Ութմազյան կա մեր կողքինը, որոնք իսկապես են մեր մեր, որոնք մնալու են թատեր արվեստ, իրանց անունը ոսկե տառերով գրվելու հայ թատրոնի տետրում, այսօր պետք է մեծանանք, այսօրը այդ օրը, իմ ընկերներն են, մի քանիսի իմ ընկերներն են, ես այն երջանիկներից եմ, որ Փելեշյանի հետ եմ շփվել, ունեմ հնարավորություն շփվել, այսօր ինքը կա, Աստված իրենց երկար կյանք տա, ովքեր որ այսօր կա, դա շատ կարևոր է այս կյանքում, շատ, դրա համար ասելով, որ էլում հետ կուզենայի, գիտես տարօրինակը հնչի, բայց ես ունեմ հաճույքով մանավանդ այս օրերին, որ անդատուն ենք, ունես կուզենայի մեր Դաստայևսկուն հանդիպեի, հետը զրուցեի, ինչ ձևի մարդ են, պատասխանեցի քարցից, Բուլգակովին կուզենայի տեսնեի, ինչի չէ, Ղազարոս Աղայանին շատ կուզենայի, Դերենիկ Դեմիրճյանին, այն մարդիկ, որոնց հետ իսկապես կուզենայի այսպես կենթանի շփում, այ դա էի ուզում լսել, թե ում անունները կտայիք, նու չեմ ուզում, գնամ բնականաբար Ռումանիանն էլ, Կոմիտասն էլ, բայց ես ասեցի այն մարդկանց, որոնց հետ որ անմիջական այսպես կուզենայի մի գավաթ գինու սուրճ մի քիչ խոսենք, իսկ հիմա եկեք ընկերներից տեղափոխվենք հավատքի, որը որ իմ կարծիքով ևս շատ կարևոր է, ի՞նչ է ձեզ համար հավատքը։ Դա այն ծանր հարցերից է, որոնց ընես դժվար է պատասխանել, որովհետև դա այնքան քո մեջ է, այնքան ստեղ է, որ ես չեմ կարծում, որ դրա մասին խոսելը չէ։ Ես կնքվել եմ Երուսաղեմում, ուզեցել եմ այդպես, սովետական սերունդեի չէին հասրեք ընկեին, տատիկս ինչ-որն ես նկողում մի տեղ սենց բանը, բայց իսկ որ արդեն կնունքի արարողությունը, ես ինքս ուզենը 38 շատ հասում տարիքում, կարելի ասել, չէ, ներողություն, հա, 38 տարեկան Երուսաղեմում
ու կնքահայրս եղա վարա երնջակյան։ Այդ ամեն ինչն է, որ ես ասում եմ, եթե թշնամին մենակ նա չի, ով ինչ-որ մի բան թույլ է տալիս, այլ նա է, ով է թույլ տվությունից օգտվում է, նա էլ է թշնամին։ Հետ է ասում, որ իմ ծանոթների մեջ կա, ինք շատ վաղուցվանից ինքներս մեզ համար ունենք մի հատ չգրված օրենք, երբեք որևէ բան փողոցում չգցել, Երևանը չախտոտել, փորձել Երևանի փողոցում, եթե անգամ մեզ կատաղած, մտկումդ հայոյի, կամաց հայոյի, ինքը մեծ մարդ է, ինքը չպետի լսի մեր բերանից նմանատիպ, իսկ այսօր իրար ինչ ասես անում ես, սկսած պարլամենտի շենքից, վերջացած փողոցում, ինչ ասես օգտագործում են, ով ինչ ուզում անում է, մեկ էլ տեսնում ես, որ կողքից հրճվողներ կան, ուրեմն իրանք տենց են ընկալում այսօրվա իրանց քաղաքը, ես չէ, հին եմ, մի գուցե, ես այդքան հին չեմ, բայց ես էլ չեմ։ Դուք հաճախ նկարահանվում եք ռուսական ֆիլմերում, ինձ շատ հետաքրքիր է, դա ռեժիսորներն են այդպես իրենց ցանկությունը, որ եթե անպայման կա հայ դերասան ֆիլմում, որը որ մարմնավորում է հենց հայի կերպար, որ անպայման լինի ակցենտ ասված է, այսպես ասած, հա, ոչ մաքուր ռուսերենով, որտեղ ես գիտեմ, որ դուք հոյակապ տիրապետում եք լեզվին եւ բացարձակ խնդիր չունեք, ինչով է դա պայմանավորված, դա յան ազգանվան վերջավորության հետ է կապված։ Չեմ կարծում միշտ դրա այդ կապված լինի, որովհետեւ տես ամենաառաջի հրավերը չհաշված խորհրդային ժամանակաշրջանը, երբ էլի մի շատ ինձ համար կարևոր ու մեծ ֆիլմ ես նկարահանվել եմ Մոսկվայում, կենտրոնական այն ժամանակ հեռուստատեսությունը, այդ մի հատներ, հիմիկվա կարծեմ առաջին ալիքն է իրենց, Կամոյի մենախոսությունը, երեք սերիանոց ֆիլմ, պատվեմ ունեցե Կամո մարմնավորել, հետո արդեն բնականաբար պաուզան կար, ու առաջի ֆիլմը, որ հրավերը եղավ, դա դրանից էր, որ այսօր Ռուսաստանում կինոյում մանավանդ պրոդյուսերական շրջանակներում մեծ քանակությամբ ազգությամբ հայ մենք ունենք պրոդյուսերներ, ու իրենցից մեկը, երբ որ ֆիլմը նկարել էին ու տես կերպար էր պետք եղել, հիշել էր ինձ իր մանկությունից, որտեղ այբենանով հայերեն ասորի եւ այն, ու հրավիրեցին, դա առաջի փորձն էր, որը հետո արդեն իրար հետևից սկսեցին հրավիրել։ Տատեվի ջան, երբեք չեմ համաձայնվել այն ֆիլմերում նկարահանվել, որտեղ որ հայ կերպարը բացասական է, այսինքն որ դուք այսպես հասկանայիք հարցը, ես չեմ ասում որպեսի խաղայ որևէ չմո, որ իրենք մեկ-մեկ իրենց թույլ են տալիս, ու ես դրան դեմ եմ եղել ու դրա մասին բարձրաձայնել եմ նաև իրենց ալիքներից մեկով, որտեղ որ հյուրի փորձել եմ ընտրել են կերպարները, որոնք բարի են, որոնք ընտանեկան են, որոնք որ հայասեր են, որոնք ճիշտ հայ կերպարը կարող են այո ցույց տալ բոլորին։ Ակցենտը ընդդուրում շատ հետաքրքիր է, որ այդ թեմայով մենք զրուցել ենք ամենասիրած ռեժիսորներից մեկի հետ, Ռեզո Գիգինիշվիլի հետ, որ ազգությամբ վրացի է, ու մենք միասին էինք որոշում, ու դա կողքից երևի շատ ծիծաղալու էր, որ որքանով արժի, որպեսզի իմ կերպարը ունենա հայկական ակցենտ, Ռեզոն հաղթեց միայն այն փաստարկը բերելով, որ ասես լսի, տես, դա սպեցիֆիկա է տալիս, ասում եմ Ռեզո ջան, վրացիները ունեն սպեցիֆիկ ակցենտ, իրենց խոսալը հասցեագրված է, մենք այդպես չենք, մեր ակցենտը ավելի փափուկ է, մենք կարող ենք ժամանակային սխալներ անենք լեզվի մեջ, ուրիշ քերականական սխալ ունենք, բայց ակցենտը տենց, ասես արի փորձենք, որ ինքը չլինի տենց ընդգծված, բայց լինի, ու տենց այդ լեզուն ոնց որ թե մնաց, նույնը անում էր Մհերը Մկրտչյան, այեթե հիշեք իր բոլոր ֆիլմերը, ու ասել, որ ինքը ռուսական կինոյում դրամատիկ սենց չէ եղել է կատակերգական, բայց հիշվել են մինչև այսօր, ու որտեղ հիշվելու են անընդհատ, որովհետև այդ սկսած քթից, սկսած իր ակցենտից ու աշխի մեջի թախիցը, իր հոգին,
Որին կդնում եք, դա ծիծաղելի ամենա թվումա, թե բան հետև ժամանակ, բայց որքանով այնք հիշվում, որացվում են լիքը ֆիլմեր, որոնք դրամատիկ, նկարված եւ այլն գնացել են, իսկ այդ գնացել է։ Իսկ ակցենտը դա էլ ընդգծում էր այդ փաստը։ Ես վստահ եմ, որ ինքն էլ աշխատել է Դանելիայի հետ, նույնպես ազգության վրացի, ու եկել են այդ բանը։ Ռեզոյի նաև խորհրդով այդ ակցենտը մնաց ու ինքը շարունակում, ասենք, նաև մյուս ֆիլմերում։ Դա էր ընդհանուր։ Մեր բակի մարմնավորած ձեր կերպարը ում նախատիպ նաև։ Մեր հարևանի։ Կպատմեք։ Հա, մեր բակում կար նմանատիպ մարդ, Հովանես անունով, մեր համար Հովանես պապի, իր հազարակիցների համար Հովիկ, ու ինքը բակի մեծամասնության մոտ գրում էր Կլաուզնիկ անվանումը, որտեղ ինքը շատ բարի էր, ման էր գալի համարի անեց, ոնց որ ես էի ման գալիս մեր բակում, այսպես, ու շատ նման էր, իր գրպանում միշտ կային կոնֆետներ, որոնք ինքը երեխաներին բաժանում էր, միգուցե ամենայն կոնֆետները, բայց ինքը իր սրտե դա երեխաներին տալիս էր, միևնույն ժամանակ երեխային կոնֆետը տալով ասում էր, վայ բալիկ ջան, ոնց է սովորում, անպայման լավ սովորել է, պետք գնում էր մի քիչ ենքում, ու այդ նույն բալիկի հայրիկի վրա Ռայկոմ Կլաուզա էր գրում։ Հա, դրա համար երեխաները շատ իրան սիրում էին, մեծերը մի քիչ ենս փորձում են աչքին առանձնապես չընկնել։ Ինքը տենց մարդ էր, միայնակ մարդ էր, ընտանիք չուներ, չենք տեսել, որ որևէ բարեկամ կամ ինչ-որ մեկը գնա իր տուն գա, բացի հազարից մեկ հարևաններից են կամ նոր տարուն այտենց ինչ-որ տոների։ Միակ բանը, որ ինն էր, որ արեցի, այսինքն բացի այդ պլաշը հագնելու ծանրեմանոցը, նաև գոտին մի փոքր բարձրացրին վերև, ու ինքը դառավ լրիվ միշտ կերպար, այտենց է ինքը եղել։ Ինչի մի բան են ինձ պատմել, որ Հրանտ Թոխածյանը ժամանակին վարել է մեքենա, որը չունեցել պետ համարանիշ, որի վրա ավելին գրված է եղել շուտով, և դա տևել է շատ երկար ժամանակ։ Մեքենան ես նոր էի բերել, ու դա անկավ են ժամանակատված է, երբ որ հին համարները փոխվեցին նոր տիպի համարներով, այսօրվանը չէ, դա դեռ 90-ականների սկիզբն էր, այսինքն սովետական համարները փոխարինվեցին հայկական համարներով, մի քիչ հիշացնող, այսպես ասեմ, ու մեքենան հենց նոր հասել էր տեղ, ես չէի հասցնում տանել գրանցել մեքենան, առանց համարներ, դամարին հին համարները, որոնք որ կային մեքենայի վրա, դրանք իմ շատ լավ ընկեր է Էդիկը նկարիչ, ուղակի սպիտակ ներկով ներկեց, ու ասեց, բա հիմա ինչ գրենք վրան, ասի, էդ չգիտեմ, բայց ասե արի մի հատ ընես բան, մտածենք, որ ընես չէրի, որ ես արհամարում եմ, ասի, էդ ջան, վրեն գրի շուտով, էդ ժամանակ կիմանան, որ հա, ու էդ շուտովները տենց էդ մեքենայի վրա էր, հա, բավականին երկար տևեց, մինչե որ իմ շատ լավ բարեկամներից մեկը, իմ հարևան Հովանես Վարյանը, որ այն ժամանակ ներքին գործերի նախարարի տեղակալներ, ասեց, Հրանտ ջան, անհարմար է, բոլորը այդ ինչի իրան կարելի է, մեզ չի կարելի, արի ես էլ զանգեմ, որ ավելի արագ լինի այդ պրոցեսը, որ համարներ հանեն, մենք էլ պրծնենք, դու էլ պրծնես, այդպես ասեցի, այդպես լուծվեց հարցը, որ եկեք եկեք այդպես էլ անենք, ես մի տեսակ անդադի իջնում եմ ներքև, չեմ կարողանում հասկանամ ինչի, այմա ոնց որ դեր չեմ իջնում ներքև։ Ինձ թվում է շատ լավ է, ես չէի նկատում, ճիշտ ասած, ես լսում եմ ու չեմ նկատում, որ ինչ մեկ ներքև։ Իմ դիմաց հասկացավ Իրիթը, անդադ ինձ ցեց անում։ Ահա, հասկացա, ես քանի որ այս մեն մենակ եմ օֆիսում, ինձ ոչ մեկ ոչինչ չի ասում, բայց ամեն ինչ շատ ճիշտ ֆիքսել են ինձ համար։ Մոտենում ենք ավարտին, ինչ կմաղթեիք մեր ապագա դերասաններին։ Երկու բան, մի բան, որ հաստատ չեմ սիրում, խորհուրդ տալ, երբեք խորհուրդ չեմ տալիս, իսկ մաղթանքը դերասանին, անկախ այդ ինքը երիտասարդ է, թե երիտասարդ չի, որտև կամ դերասանը կա, կամ դերասանը չկա, տարիքը նշանակություն չունի, պետք է աշխատել,
աշխատել, աշխատել ու աշխատել։ Անընդհատ մեր մասնագիտությունը դա պահանջում է։ Ու երբեք չասել ես հասել եմ այսինչ բանի։ Միշտ պետք է ունենալ նպատակ, ու այդ նպատակին հասնել։ Հենց հասար, այդ ժամանակ կծնվի մյուսը։ Երազանքիդ հասնում ես, ծնվում է հաջորդը, եթե չհասնես, չի ծնվի։ Եթե դնում ես նպատակ, եթե ունես երազանք, եթե ինքը անկատարը մնում, ինքը թթվում է։ Դու չպետք է տաս քո նպատակը թթվի, պետք է հասնես։ Այնքան բան ունենք արդարանալու, ես չարեցին, փող չտվեցին, պետությունը չօգնեց, սպոնսորը չեկավ, դու ջանդամ թե չօգնեցին ու չեկան, դու արա։ Մտքիդ որ դնես կանես, ամենակարևորը դա է։ Ու հարգենք մեր մասնագիտությունը, իմ շատ լավ գոլեգաներ, հարգենք մեր մասնագիտությունը, սիրենք մեր մասնագիտությունը ու թույլ չտանք, որ կողքից մեզ վրա հաչան։ Լավ ասեցիք։ Ամենավերջին, ոչ թե հարցը, այլ կարծիքն եմ ձեր հարցնելու ճարտարապետ Խորեն Քեշիշյանի մասին, որի անունը ձեզ շատ բան է համոզված եմ ասում, որովհետև ձեր շատ լավ ընկերն է եւ իմ հաջորդ հյուրն է լինելու։ Դա ես այսօր բան չասեցի, որովհետև հերոյի ապրում, ասել եմ մեկ մերոցից խոսակ։ Խորեն Քեշիշյան, մանավանդ որ լինելու հաջորդը, ես քեզ շատ սիրում եմ, շատ հարգում եմ ու ընդգծում եմ հարգանքը, որովհետև Խորիկը մասնագետ է ու լավ մասնագետ է, ընկեր է ու պրոֆեսիոնալ ընկեր է Խորենը, ինչում համոզված են բոլոր նրանք, ովքեր որ իրան ճանաչում են, իսկ ովքեր չեն ճանաչում, անպայման գնացեք Լոս Անջելես ու ճանաչեք Խորեն Քեշիշյանի հետ։ Ու անենց ստացվեց, որ հիմա ավելի շատ իմ ընկերը Խորենի տղան է, քան ինքը, դա համար Խորենը այսօրվա օրով իմ ընկերոջ հայրն է։ Սահակ, հարգանքով եմ խոսում իմ ընկերոջ հոր մարդկանց։ Շատ հետաքրքիր կլինի, ու ովքեր որ հիմա մեզ են դիտում կամ հետո ձայնագրվածը կդիտեն, անպայման բաց թողնեք, որովհետև ես կարծում եմ, որ Խորենի հաղորդումը կլինի շատ հետաքրքիր, ես ինքս անհամբեր կսպասեմ։ Իսկ ես ձեզ շատ շնորհակալ եմ, որ դուք համաձայնեցիք եւ մեր առաջին հյուրն էիք։ Ինձ համար շատ կարեւոր էր, որ հենց սկսեի Culture Talks-ը, իմ նախագիծը ձեզ հետ զրույցով։ Ես շատ ոգևորված եմ, շատ շնորհակալ եմ եւ շատ դրական էներգիայով լցված եմ, չնայած որ էկրանի մյուս կողմից ենք իրար հետ շփվում, ոչ թե այնպես, ինչպես շփվում ենք։ Այդ կարևոր բան ասեցի, երկու ամսից ավել իրար չենք տեսել, գոնե ես հանդիպեցին կարոտներս։ Այո, այո, այնպես որ ծուրտ եք տեսել կոնկրետներ սպասում են։ Դամ թեկուզ անծանոթներ է, շնորհակալություն, որ ես կան դիտեցի։ Այո, շնորհակալ եմ բոլորին, որ մեզ դիտեցին։ Ձեզ եւս շատ շնորհակալ եմ։ Հա, մի բայ մի կարևոր բան եմ ասեմ, նոր գնամ, որովհետեւ այս վերջին 10 օրվա մեջ երեխաները սպասում էին հեքիաթներին ու հեքիաթները չկան, ես ուզում եմ ասեմ, որ Երեխիկ ջան, դա իմ մեղքն է, մի քիչ տեխնիկական խնդիրներ ունեի, վաղվանից հեքիաթները արդեն կլինեն եւ անգամ կարծում եմ, որ այն խոսված, որ ուղիղ եթերում իրար հեքիաթ, ես ձեզ կպատմեմ դուք էլ ինձ, դա էլ անպայման իրականացնենք, այնպես որ վաղվանից հեքիաթները կլինեն։ Ձեր ծնողներին էլ ասեք, որ իզուր տեղը բան չտխրեն, հեքիաթները կլինի։ Դեյս ուրախ նոտայի վրա, ինչպես ընդունված է ասել, ավարտենք մեր զրույցը։ Անչափ շնորհակալ եմ ձեզ, լավ երեկո։ Ստեսուն Տաթևիկ ջան, շնորհակալ եմ։ Սահմում հայկական եկեղեցում հնագույններից մեկը։ Դա արդեն ամեն ինչ ասեց։ Խոսենք Երևանի մասին։ Մեր բոլորիս շատ սիրելի։ Ես օրինակ նայում եմ հին լուսանկարներ միշտ ու ինձ բռնում եմ այդ մտքի վրա, որ որքան ես կուզենայի ապրել այդ լուսանկարների Երևանում, որովհետև այնպիսի աուրա է փոխանցում այդ հին գրեթե սև ու սպիտակ լուսանկարները, որոնք որ ցավոք սրտի այսօր չկան։ Իմ կարծիքով մեզ պակասում են նույն տրամվայները, որոնք որ եւ հարմարավետ են և գեղեցկացնում են քաղաքը, որտեղ ես Շվեյցարիայում Բազել քաղաքում երտես այդ նույն տրամվայները շատ ավելի հետաքրքիր եւ մոդայիկ, միգուցե հետաքրքիր գույներով, որտեղ որ կար երևում էր, որ ամեն ինչ ճաշակով է,
Եվ որ հենց քաղաքի դիզայները աշխատել է, որպեսզի ամեն բան լինի միանման, ճիշտ, գույների համադրությունը եւ այլն։ Ցավոք սրտի, ինձ համար այդ ամենը պակասում է այսօրվա մեջ շատ սիրելի Երևանում։ Գիտես Տաթևի ջան, իմ հայրիկը այդպես էլ մինչև վերջ չընդունեց իմ Երևանը։ Ես մինչև վերջ չեմ ընդունում իմ տղաների Երևանը։ Հասկացա։ Ոստայ որ վաղը թորնիկս էլ չի ընդունելու իր հայրիկի Երևանը։ Քաղաքը ունի դրամաբանական, ինքն էլ մեր հետ միասին աճում է, մեծանում է։ Ես էլ այն երշանիկներից եմ, որին տրվել է հնարավորություն ու պատիվ խոսել Երևանի անունից, այսինքն ես Երևանի ձայնն եմ եղել Միքայել Դովլաթյանի ֆիլմում, քանի դեռ կա։ Ավելի հուզիչ ինձ համար որևէ բան անելը չի եղել, քան այդ ձայնը արտաբերելը, որտեղ Երևանը իմ մեջ է, Երևանը ինձ համար ուղղակի քաղաք չի, ուղղակի ծննդաբար չի։ Երևանը իմ ընկերն է, Երևանի հետ մենք շատ ենք կապնված։ Այդ քաղաքը չափից շատ է իմը, միգուցե այսքան քաղաքինն է իմ երջանիկը կլինի, հա, որովհետև Մալխասը մի հրաշքարտայություն ու քիչ է, որ դու սիրես Երևանը, պետք է Երևանը պետք է սիրի, այո։ Ու ինքը հազվադեպ մարդկանց մասին է այդ խոսքը։ Ձեր ֆիլմի մասին վավերագրական ֆիլմ էր նկարել Էդգար Համբարձումյանը, եթե չեմ սխալվում, Էդի Համբարձումյանը, ճիշտ է, այո, որտեղ որ Մալխասը այդ խոսքերը, որոնք շատ հաճախ ասում է, ու ինձ համար շատ ծիծ ու շատ հաճելի հենց Մալխասից լսել այդ խոսքերը։ Գիտեք ինչ, իմ Երևանի փողոցներով կարող է անցնել, հանդիպել ու երկար խոսքի բռնվել Էդուարդ Միրզոյանի հետ, գլիբա կոմպոզիտոր, որի ծննդյան օրն է այսօր։ Դամար հենց սկսեցի իրենից, որ ուզում եմ շատ շնորհավորեմ, շնորհավորեմ իմ Միրզան, իմ Արշակ Միրզանին բժիշկ, իմ շատ լավ ընկերը, իր հայրիկի ծննդյան օրն այսօր։ Ես եւս միանում եմ շնորհավորանքներին, իմ կարծիքով բոլորը, որով կարելի է տարիներով, դարերով հպարտանալ, որ եղել է իմ համակաղակացին, այսինքն ես եմ պատիվ ու երջանկություն ունեցել իր հետ ապրել մի քաղաքում, շփվել իր հետ, տանը իր հետ նարդի խաղալ։ Ու այն ժամանակ վերաբուք, ժամանակներն էր ուրիշ, անգամ կեցությունն էր ուրիշ, սովետական էր այն ժամանակ, ու դրա մեջ գտնել են ամեն ինչը, այս սենց խոհանոցում ես խոսակցությունները մանավանդ ինտերնետ ընդհանրապես չկար, ու մենք են ժամանակ ինչ ջայել 20 տարեկան ենք, բեմից խոսում ենք այնս բաների մասին, որոնց համար սովետական միության մնացած հանրապետություններում գնդակահարում էին, երիտթուրքերի մասին, փողի մասին, ռոք երաժշտություն էինք օգտագործում ներկազման մեջ, որ արգելված էր։ Այդ ամենը եղել է, այդ ամենը իմ Երևանն էր։ Այսօր ինքը ուրիշ ձև է, ուրիշ ձև են ընկալում Երևան այսօր երիտասարդները։ Ես չեմ կարող իմը փաթաթել նրանց մոզին, մաքսիմում ես կարող եմ այդ քո ասած ֆոտոները ցույց տալ, որ տեսեք ինչպիսին է եղել Երևանը։ Այնտեղ անցնում էր տրամվայը, այստեղ գետառներ, ես այդ գետառում լողացած եմ, որտեղ մեր տունը, պապական տունը գտնվում էր գետառի ափին։ Այսօր չկա գետառը, ուղղակի որոշեցին ու ինքը չկա։ Ես չգիտեմ ով որոշեց ու չկա, ով որոշեց, որ տրամվայ պիտի մեր քաղաքում չլինի։ Այսօր միգուցե ուրբանիստները, այսօրվա քաղաքի ճարտարապետները, քաղաքով զբաղվողները ինձ բացատրեն, որ դա ճիշտ է, փողոցները մեր նեղ են, տրամվայը մեզ տեղ է գրավում, բայց ինձ համար իրա պակասը շատ է, ես անընդհատ ուզում եմ, որ ինքը լինի։ Ես ուզում եմ անպայման նստեմ ճոպանուղի բարձրամ նորք, ուզում եմ, որտեղ էդ էլ իմ Երևանը, իմ աշխը անընդհատ անցնելուց, երբ որ պլանի գլուխ եմ հասնում, անպայման հայացքս ընկնում ու ինձ համար երիտասարդական պալատը չկա, իրա զիլոննի,
Բարով իր առաջի դիսկաթեկաները, իր վերևը պտտվող այն ժամանակ համարյա թե եզակի սովետական միության տարածքում կաֆե, որը որ պտտվում էր, ու նմանատիպ լիքը կառույցներ, որոնք որ ինձ համար հոգեհարազատ են, այսօր չկան, ես չեմ ուզում գնահատական տան, դե լավա որ չկան, չէ, լավ չի, բայց միգուցե արդարացված է, որ չկան, որովհետև այդ դեպքում է քաղաքը չի զարգանա։ Գիտեք ինչ, ժամանակին այ հիմնականում չէ, բոլորս խոսում ենք Թամանյանի մասին, որը հրաշք ստեղծեց, վարդագույն հրաշք, երաշխիքի քարի մեջ, Երևանի մասին որակական էպիտետները այնքան շատ էին այն ժամանակ, սիմֆոնիա Կամենի եւ այլն եւ այլն, ու դա արդարացված էր, բայց կային նաեւ մարդիկ այն ժամանակ, որոնք որ չէին ընդունում չվեր Թամանյանին, որ մեր քաղաքը, բայց ինքը սարքեց այդ հրաշքը, ու այն իր ժամանակակիցները, ինչի՞ չէ, մինչև այսօր մեր սերունդը, ու ես վստահ եմ ձեր սերունդը ավելի վաղ եկող սերունդը, հրճվելու է ասես Երևանով, ուրիշ բանա, որ մենք ինչ-որ մի պիրիոդ սկսեցինք խզբզել ցավոք սրտի, ով ոնց ուզում էր վրեն կավիճով լավ բան, լայն իմաստով Երևանը, որտեղ ինչ գույնի, ինչ ուզեցին կառուցեցին, այ պետք է թույլ տվողներին գնդակ առել, ամ կառուցողին գնդակ առել, որտեղ մենակ նա չի մեղավորով թույլ է տվել, բայց թողը եւս, ուրեմն ինքը չի սիրել իր քաղաքը, այս քաղաքը սիրող մարդը իրան թույլ չի տա նմանատիպ վերաբերվել այս քաղաքին, այդ ամեն ինչ դա, որ ես ասում եմ, եթե թշնամին մենակ նա չի ով ինչ որ մի բան թույլ է տալիս, այլ նա է, ով է թույլ տվությունից օգտվում է, նա էլ է թշնամի, հետ է ասում, որ իմ ծանոթների մեջ կա, ինք շատ վաղուցվանից ինքներս մեզ համար ունենք մի հատ չգրված օրենք, երբեք որևէ բան փողոցում չգցել, Երևանը չախտոտել, փորձել Երևանի փողոցում, եթե անգամ մեզ կատաղած, մտկումդ հայոյի, կամաց հայոյի, ինքը մեծ մարդ է, ինքը չպետք է լսի մեր բերանից նմանատիպ, իսկ այսօր իրար ինչ ասես անում ես, սկսած պարլամենտի շենքից, վերջացած փողոցում, ինչ ասես օգտագործում են, ով ինչ ուզում անում է, մեկ էլ տեսնում ես, որ կողքից հրճվողներ կան, ուրեմն իրանք տենց են ընկալում այսօրվա իրանց քաղաքը, ես չէ, հին է, մի գուցե, ես այդքան հին չեմ, բայց ես էլ չեմ, դուք հաճախ նկարահանվում եք ռուսական ֆիլմերում, ինձ շատ հետաքրքիր է, դա ռեժիսորներն են այդպես իրենց ցանկությունը, որ եթե անպայման կա հայ դերասան ֆիլմում, որը որ մարմնավորում է հենց հայի կերպար, որ անպայման լինի ակցենտ ասված է, այսպես ասած, հա, ոչ մաքուր ռուսերենով, որտեղ ես գիտեմ, որ դուք հոյակապ տիրապետում եք լեզվին եւ բացարձակ խնդիր չունեք, ինչով է դա պայմանավորված, դա յան ազգանվան վերջավորության հետ է կապված, չեմ կարծում միշտ դրա այդ կապված լինի, որովհետեւ տես ամենաառաջի հրավերը չհաշված խորհրդային ժամանակաշրջանը, երբ էլի մի շատ ինձ համար կարևոր ու մեծ ֆիլմ ես նկարահանվել եմ Մոսկվայում, կենտրոնական այն ժամանակ հեռուստատեսությունը, այդ մի հատներ Հիմիկվա, կարծեմ առաջին ալիքն է իրենց, Կամոյի մենախոսությունը, երեք սերիանոց ֆիլմ, պատվեմ ունեցեք Կամո մարմնավորել, հետո արդեն բնականաբար պաուզան կար, ու առաջի ֆիլմը, որ հրավերը եղավ, դա դրանից էր, որ այսօր Ռուսաստանում կինոյում մանավանդ պրոդյուսերական շրջանակներում մեծ քանակությամբ ազգությամբ հայ մենք ունենք պրոդյուսերներ, ու իրենցից մեկը, երբ որ ֆիլմը նկարել էին ու եղել, այնտեղ կերպար էր պետք եղել, հիշել էր ինձ իր մանկությունից, որտեղ այբենանով հայերեն ասորի եւ այլն, ու հրավիրեցին, դա առաջի փորձն էր, որը հետո արդեն իրար հետևից սկսեցին հրավիրել, Տատևի ջան, երբեք չեմ համաձայնվել այն ֆիլմերում նկարահանվել, որտեղ որ հայ կերպարը բացասական է, այսինքն ուզում, որ դուք այսպես հասկանայիք հարցը, ես չեմ ասում, որպես ակցենտ տալիս, որպեսի խաղայ որևէ չմո, որ իրենք մեկ-մեկ իրենց թույլ են տալիս, ու ես դրան դեմ եմ եղել, ու դրա մասին բարձրաձայնել եմ նաև իրենց
դա ալիքներից մեկով, որտեղ որ հյուրեի։ Փորձել եմ ընտրել այն կերպարները, որոնք բարի են, որոնք ընտանեկան են, որոնք որ հայասեր են, որոնք ճիշտ հայ կերպարը կարող են, այո, ցույց տալ բոլորին։ Ակցենտը ընդունում շատ հետաքրքիր է, որ այդ թեմայով մենք զրուցենք ամենասիրած ռեժիսորներից մեկի հետ, Ռեզո Գեգինիշվիլի հետ, որ ազգությամբ վրացի է, ու մենք միասին էինք որոշում, ու դա կողքից երևի շատ ծիծաղել էր, որ որքանով արժի, որպեսզի իմ կերպարը ունենա հայկական ակցենտ։ Ռեզոն հաղթեց միայն այն փաստարկը բերելով, որ ասես, լսի, տես, դա սպեցիֆիկա է տալիս, ասում եմ, Ռեզո ջան, վրացիները ունեն սպեցիֆիկ ակցենտ, իրենց խոսալը հասցեագրված է։ Մենք այդպես չենք, մեր ակցենտը ավելի փափուկ է, մենք կարող ենք ժամանակային սխալներ անենք լեզվի մեջ, ուրիշ քերականական սխալ ունենք, բայց ակցենտը տենց, ասես արի փորձենք, որ ինքը չլինի տենց ընդգծված, բայց ինքը լինի, ու տենց այդ լեզուն ոնց որ թե մնաց, նույնը անում էր Մհերը Մկրտչյան, այդ է հիշեք իր բոլոր ֆիլմերը, ու ասել, որ ինքը ռուսական կինոյում դրամատիկ սենց չէ եղել է կատակերգական, բայց հիշվել են մինչև այսօր ու հոլ դեր հիշվելու են անընդհատ, որովհետև իր սկսած քթից, սկսած իր ակցենտից ու աշխարհի մեջի թախիցը, իր հոգին, որ ինքը դնում է շատ ծիծաղելի, ամենաթվում է թե բան հետև ժամանակ, բայց որքանով ինքը հիշվում, ուրացում են լիքը ֆիլմեր, որոնք դրամատիկ նկարված եւ այլն գնացել են, իսկ այդ գնացելը, իսկ ակցենտը դա էլ ընդգծում էր այդ փաստը, ես վստահ եմ, որ ինքն էլ աշխատել է Դանելիայի հետ, նույնպես ազգությամբ վրացի, ու եկել են այդ բանը, Ռեզոյի նաև խորհրդով այդ ակցենտը մնաց ու ինքը շարունակում է, ասենք, նաև մյուս ֆիլմերում, դա էր ընդհանուր մեր բակի մարմնավորած ձեր կերպարը, ում նախատիպն է եղել։ Մեր հարևանի։ Կպատմեք։ Հա, մեր բակում կար նմանատիպ մարդ, Հովանես անունով, մեր համար Հովանես պապի, իր հազարակիցների համար Հովիկ, ու ինքը բակի մեծամասության մոտ գրում էր Կլաուզնիկ անվանումով, որտեղ ինքը շատ բարի էր, մանր գալի համարի անեց, ոնց որ ես էի ման գալիս մեր բակում, այսպես, ու շատ նման էր, իր գրպանում միշտ կային կոնֆետներ, որոնք ինքը երեխաներին բաժանում էր, միգուցե ամենայն կոնֆետները, բայց ինքը իր սրտե դա երեխաներին տալիս էր, միևնույն ժամանակ երեխային կոնֆետը տալով ասում էր, վայ բալիկ ջան, ոնց է սովորում, անպայման լավ սովորել է պետք, գնում էր մի քիչ ենքո, ու այդ նույն բալիկի հայրիկի վրա Ռայկոմ Կլաուզ էր գրում։ Հա, դրա համար երեխաները շատ իրան սիրում էին, մեծերը մի քիչ ենս փորձում են աչքին առանձնապես չընկնել, ինքը տենց մարդ էր, միայնակ մարդ էր, ընտանիք չուներ, չենք տեսել, որ որևէ բարեկամ կամ ինչ-որ մեկը գնա իր տուն գա, բացի հազարից մեկ հարևաններից են կամ նոր տարուն այտենց ինչ-որ տոների, միակ բանը, որ ինն էր, որ արեցի, այսինքն բացի այդ պլաշը հագնելու ծանձրևանոցը, նաև գոտին մի փոքր բարձրացրել վերև, ու ինքը դառավ լրիվ միշտ կերպար, այտենց է ինքը եղել։ Ինչի մի բան են ինձ պատմել, որ Հրանտ Թոխածյանը ժամանակին վարել է մեքենա, որը չի ունեցել պետ համարանիշ, որի վրա ավելին գրված է եղել ստուտով, և դա տևել է շատ երկար ժամանակ։ Մեքենան ես նոր էի բերել, ու դա անկավ են ժամանակահատված հետ, երբ որ հին համարները փոխվեցին նոր տիպի համարներով, այսօրվանը չէ, դա դեր 90-ականների սկիզբն էր, այսինքն սովետական համարները փոխարինվեցին հայկական համարներով, մի քիչ հիշացնող, այսպես ասեմ, ու մեքենան հենց նոր հասել էր տեղ, ես չէի հասցնում տանել գրանցել մեքենան, առանց համարներ, դամարին հին համարները, որոնք որ կային մեքենայի վրա, դրանք իմ շատ լավ ընկերը Էդիկը նկարիչ, ուղակի սպիտակ ներկով ներկեց, ու ասեց, բայմա ինչ գրենք վրան,
Ասի, այդ չգիտեմ, բայց ասի արմիատն էս բան մտածենք, որ անես չերի, որ ես արհամարում եմ։ Ասի, այդյան, վրենգերի շուտով, այդ ժամանակ կիմանան, որ հա, ու այդ շուտովները տենց այդ մեքենայի վրա էր, հա, բավականին երկար տևեց, մինչև որ իմ շատ լավ բարեկամներից մեկը, իմ հարևան Հովանես Վարյանը, որ այն ժամանակ ներքին գործերի նախարարի տեղակալն էր, ասեց, Հրանտ ջան, անհարմար է, բոլորը այդ ինչի իրան կարելի է, մեզ չի կարելի, արի ես էլ զանգեմ, որ ավելի արագ լինի այդ պրոցեսը, որ համարներ հանի, մենք էլ պրծնենք, դու էլ պրծնես, այդպես ասեցի, այդպես լուծվեց հարցը, ես մի տեսակ անդատ իշտում եմ ներքև, չեմ կարողանում հասկանամ ինչի, այմա ոնց որ դեր չեմ իշտում ներքև։ Ինձ թվում է շատ լավ է, ես չէի նկատում ճիշտ ասած, ես լսում եմ ու չեմ նկատում, որ ինչ մեկ ներքև։ Իմ դիմացա Լիլիթը անդատ ինձ ես անում։ Ահա, ինչ կմաղթեիք մեր ապագա դերասաններին։ Երկու բան, մի բան, որ հաստատ չեմ սիրում, խորհուրդ տալ, երբեք խորհուրդ չեմ տալիս, իսկ մաղթանքը դերասանին, անկախ այդ ինքը երիտասարդ է, թե երիտասարդ չի, որտև կամ դերասանը կա, կամ դերասանը չկա, տարիքը նշանակություն չունի, պետք է աշխատել, աշխատել, աշխատել ու աշխատել անընդհատ, մեր մասնագիտությունը դա պահանջում է, ու երբեք չասել ես հասել եմ ես ինչ բանի, միշտ պետք է ունենալ նպատակ, ու այդ նպատակին հասնել, հենց հասար այդ ժամանակ կծնվի մյուսը, երազանքիդ հասնում ես ծնվումը հաջորդը, եթե չհասնես չի ծնվի, եթե դնում ես նպատակ, եթե ունես երազանք, եթե ինքը անկատարը մնում, ինքը թթվում է, դու չպտի տասկով նպատակը թթվի, պտի հասնես, ենքան բան ունենք արդարանալու, պես չարեցին, փող չտվեցին, պետությունը չոգնեց, սպոնսորը չեկավ, դո ճանդամ թե չոգնեցին ու չեկան, դու արը, մտքիտ որ դնես կանես, ամենակարևորը դա է, ու հարգենք մեր մասնագիտությունը, իմ շատ լավ կոլեգաները, հարգենք մեր մասնագիտությունը, սիրենք մեր մասնագիտությունը ու թույլ չտանք, որ կողքից մեզ վրա հաչան։ Լավ ասեցիք։ Ամենավերջին, ոչ թե հարցը, այլ կարծիքն եմ ձեր հարցնելու, ճարտարապետ Խորեն Քեշիշյանի մասին, որի անունը ձեզ շատ բան է համոզված եմ ասում, որովհետև ձեր շատ լավ ընկերն է եւ իմ հաջորդ հյուրն է լինելու։ Դա ես այսօր բան չասի, որտեղ հերոյ է ապրում, ասել եմ մեկ մերոցից խոսակ։ Խորեն Քեշիշյան, մանավանդ որ լինելու է հաջորդուրը, ես կես շատ սիրում եմ, շատ հարգում եմ ու ընդգծում եմ հարգանքը, որովհետև Խորիկը մասնագետ է ու լավ մասնագետ է, ընկեր է ու պրոֆեսիոնալ ընկեր է Խորենը, ինչում համոզված են բոլոր նրանք, ովքեր որ իրան ճանաչում են, իսկ ովքեր չեն ճանաչում, անպայման գնացեք Լոս Անջելես ու ճանոթացեք Խորեն Քեշիշյանի հետ։ Ու անենց ստացվեց, որ հիմա ավելի շատ իմ ընկերը Խորենի տղան է, քան ինքը, դա համար Խորենը այսօրվարով իմ ընկերոջ հայրն է։ Հարգանքով եմ խոսում իմ ընկերոջ հոր մարդին։ Շատ հետաքրքիր կլինի ու ովքեր որ հիմա մեզ են դիտում կամ հետո ձայնագրվածը կդիտեն, անպայման բաց թողնեք, որովհետև ես կարծում եմ, որ Խորենի հաղորդումը կլինի շատ հետաքրքիր, ես ինքս անհամբեր կսպասեմ։ Իսկ ես ձեզ շատ շնորհակալ եմ, որ դուք համաձայնեցիք եւ մեր առաջին հյուրն էիք, ինձ համար շատ կարեւոր էր, որ հենց սկսեի Culture Talks-ը, իմ նախագիծը ձեզ հետ զրույցով, ես շատ ոգևորված եմ, շատ շնորհակալ եմ եւ շատ դրական էներգիայով լցված եմ, չնայած որ էկրանի մյուս կողմից ենք իրար հետ շփվում, ոչ թե այնպես ինչպես շփվում ենք։ Այդ կարևոր բան ասեցի, երկու ամսից ավել իրար չենք տեսել, գոնե ասենք հանդիպեցին կարոտները։ Այո, այո, այնպես որ սուրճ եմ տեսել անծանոթներ հետ, շնորհակալություն, որ ես կան դիտեցի։ Այո, շնորհակալ եմ բոլորին, որ մեզ դիտեցին, ձեզ եւս շատ շնորհակալ եմ։
Հա, մի բայ մի կարևոր բան եմ ասել նոր գնա, որովհետև այս վերջին 10 օրվա մեջ երեխաները սպասում էին հեքիաթներին ու հեքիաթները չկան, ես ուզում եմ ասեմ, որ երեխեք ջան, դա իմ մեղքն է, մի քիչ տեխնիկական խնդիրներ ունեի, վաղվանից հեքիաթները արդեն կլինեն եւ անգամ կարծում եմ, որ այն խոսված, որ ուղիղ եթերում իրար հեքիաթ, ես ձեզ կպատմեմ դուք էլ ինձ, դա էլ անպայման իրականացնենք, այնպես որ վաղվանից հեքիաթները կլինեն։ Ձեր ծնողներին էլ ասեք, որ իզուր տեղը բան չտխրեն, հեքիաթները կլինի։ Դեես ուրախ նոտայի վրա ինչպես ընդունված է ասել, ավարտենք մեր զրույցը, անչափ շնորհակալ եմ ձեզ, լավ երեկո։ Ստեցուն տատերիկ ջան, շնորհակալ։